Առաջ է բոլորը բարակ ազատ նստած եւ հետեւում են աշխարհում ինչ է կատարվում եւ տրանսգուգային այդ մենք տեսնում ենք թե մեր կառավարությունը ինչ քայլեր է գնում բարետի հետ միասին ինչպես է գնահատում խնդրեմ բարոկաչել Տեք ես փորձեմ կան ռադիկալ չլինեմ որ պարապ կարծում եմ պարապ մարդիկ կան բայց այդպես չի որ բոլորը պարապ են Համոզա ինչ եմ, որովհետև նույն պարետի աշխատանքը, պարատեատան աշխատանքը ես բավականին լավ եմ գնահատում, բավականին լավ, որովհետև եթե հաշվի առնենք, որ այնու ամենայնիվ, իհարկե ուշացած մտցրեցին, իհարկե կարելի էր ավելի շուտ մտցնել, բայց դա կոնկրետ եթե խոսենք նույն պարետատան աշխատանքի հետ, կապ չունի, որովհետև նույն այդ պարետը, հա, այդ Սահմանադրական բաներ ինչ էր մասնակցում, եթե նայել։ Ես ընդհանրապես գտնում եմ, որ այս կառավարությունը իհարկե ունի լուրջ եւ այս իշխանությունը, կադրերի խնդիր, բայց կան կադրեր, ինչպես եւ ամենտեղ, ինչպես եւ բոլոր կառավարություններում, կան կադրեր, որոնք նորմալ աշխատում են, գլուխները կախ աշխատում են։ Իդեպ, եթե ուշադրություն դարձրեք, ով լայվ չի մտնում, ով այստեղ ընդեղ չի երևում, ով PR չի անում ինքն իրեն, հենց դրանք էլ լավ աշխատում են։ Ես այդպես եմ տեսնում, եւ դրանց մեջ են ավելի շատ հենց Տիգրան Ավինյանը, դրանց մեջ է Դավիթ Անանյանը, դրանց մեջ է, ու պաշտպանությունը մի քիչ ուժայինները մի քիչ են կողմ դնենք, բայց ինչ որ, հա, կենտրոնական բանկի կառավարիչը, ինչ որ մարդիկ կան, որոնք իրենց տեղերում եղել են, կան ու այդ աշխատանքը երևում էլ է, որովհետեւ եթե ինչ որ բաներ չի փլվել երկու տարվա մեջ, հենց այդ մարդկանց աշխատանքի շնորհքն է։ Հա, որոնք իրենց տեղերում աշխատում են։ Այո, կան կադրեր, որի մասին կարծում եմ ոչ միայն ես եմ ասել, բոլորն են ասել, այդ թվում նաև մոլի կողմնակիցները այս կառավարության, որ կադրերի լուրջ խնդիր ունի այս իշխանությունը։ Եվ դրա մասին պետք է մտածի, եւ պետք է մտածի առավելևս հիմա, երբ բոլորս պատրաստվում ենք ոչ թե արդեն առողջապահական կրիզիսի ճգնաժամի, այլ post կորոնավիրուսային տնտեսական ճգնաժամի, որտեղ պետք են կապչունի արդեն ինչ են մտածում այս կամ այն մարդը Բագրատյանի մասին, կապչունի ինչ է մտածում այս կամ այն մարդը Վարդան Արամյանի մասին, Վաչե Գաբրիելյանի մասին, Էդվարդ Սանդոյանի մասին, չգիտեմ, ես հիմա տնտեսագետների անուններ եմ ասում, այդ մարդկանց պետք է հավաքել մի սեղանի շուրջ ու փորձել լսել գալ ընդհանուր հայտարարի, ոնց դուրս գանք ես ճգնաժամից։ Սա իմ կարծիքն է եւ համոզված եմ, որ շատերն են այս կարծիքին, որովհետեւ ես խոսել եմ մարդկանց հետ, այդ թվում նաեւ տնտեսագետների հետ, վերլուծաբանների հետ, սենց պետք է լուծվի, հիմա մեկս մյուսին ինչ-որ բան մեղադրելով, անելով չենք դուրս գալու տակի, ժողովրդը, ու որ փլվի, սաղս ենք մնալու այդ փլատակների տակ, այդ փլատակները չեն նայել, ով է հին, ով է նոր, ով է ջահել, ով է մեծ, ոչ մեկ չի նայել։ Հա, բայց մարդիկ կային ասում էին, դե քանի որ ավտոբուսի վարորդը ինքն է, ինչ կարող ենք անել։ Հիմա ընդունենք ավտոբուսի վարորդը հարբածախմած, անմեղսունակա, արդյոք չպետք է ավտոբուսը կանգնեցնել, ասել ինչի, ասել դե ինչ անենք, եկեք բոլորս լուր նստենք, թող բարի ավտոբուսը գնա։ Նորից եմ ասում, դա ռադիկալ մոտեցում է։ Հա, կարող ենք այդպես ասել, բայց հիմա նույն բարի տեսնի, մենակ թե բանը գնա։ Նորից եմ ասում, նույն Բագրատյանը, եթե ձեր մոտեցումը աներ, պետք է ասեր, պետք է մի կողմ քաշվեր, ոչ մի բան չասեր, բայց մարդը երկու տարի է 40 բան է ասում, ոչ մի բան տեղից չի շարժվում, եւ նույնն է շարունակում ասել, չէ՞ ինքը։ Չեն լսում եւ նույնն է շարունակում ասել, որովհետեւ կլսեն, այո, ինչ որ մի բայ կսկսեն լսել, իմ ասածը սա է։ Այսինքն ինչա, պետք է հասունանան, ինչ որ մարդը։ Այո, իհարկե պետք է հասունանան։ Այսինքն կառավարությունը բան տեղ է, այդտեղ մեծանալու, անանելու, հա։ Ինչ որ հաջախելու։ Դե հիմա այդպես է ստացվել։ Այդպես է ստացվել։ Ինչ ստացեց Վարդանյան, տեսեք, հիմա այս շրջափակման վիճակում ենք, ողջ աշխարհն է այդ վիճակում, եկել զուգահեռ ավիացիան, ազգային ավիացիա հետ կապված, երբ որ ասում ենք այ տեղեր կա, որ դի սպասեք մեծանալ, բարձր այդ մեծանալու հետ միասին ինչ որ բաներ են պայթում, ու ազգային անվտանգության վերաբերող հիմա շատ կոնկրետ հարց է, բայց կարող է այդ իմաստով մեզ չէ եւ ասենք օր շրջափակ մոթային տարածքն էլ է, ֆիլչեր տալիս, ինչի կարող ենք հանգել։ Նայեք, մենք իրոք հիմա գտնվում ենք աննախադեպ։ Ներողություն, Լարսի մասին չեմ խոսում, երեք արդեն խոսում եմ, եթե 2-3 օր էր գնում, ընդհանրապես մեզ հետ ենք 22-ից 25 օր է մեքենայի շարժը գնալ,
մտնել, լրացուցիչ բարդություններ են ստեղծում, ակն այդ հասկանում են, որտեղ սա վերաբերում է Հայաստանին, իսկ պարզ է չէ, որ այդ ապրանքը դուրս է գնում, փչանում է, ներս է գալիս, ուշ է գալիս, այսպես ասենք խնդիրներ են, որ վարկյան առաջ պիտի լուծվի. Տեսեք, մենք մա հայտնվել ենք, այսինքն ամբողջ աշխարհն է հայտնվել նորագույն պատմության մեջ երևի աննախադեպ մի իրավիճակի հետ, այսինքն սա մի իրավիճակ է, որը չգիտեմ, մարդիկ համեմատում են պատերազմների հետ եւ այլն, բայց ես կհամեմատեմ երևի սա բնական աղետի հետ, այսինքն սա մի բանը տեղ ունենում, որը ոչ մեկից կախված չի այս պահին, այսինքն սա մարդածին աղետ չի, հա, սա իրոք ոնց որ բնականություն երկրաշարժ լինի գլոբալ, հա, որ ամեն ինչը քանդվում այն չի պատճառով եւ մարդը ոչ մի բան չի կարող դրա դեմ անել իրականում, ու այս իրավիճակում որևէ կառավարություն, հա, ելեմ ասում, մեզանից շատ ավելի փորձառու, շատ ավելի էֆեկտիվ, շատ ավելի լավ եվրոպական երկրները չեն կարողանում սրա դեմ առնել, հա, այ եթե մենք համեմատենք, չգիտեմ, մեզ, իսկ մենք երրորդ ուրեմն աշխարհի երկիր ենք, հա, զարգացող երկիր ենք համարվում, հա, բայց այսօր մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում Եվրոպայի սրտում, որին մենք միշտ ձգտում ենք եւ նայում ենք, թե ինչ լավ էֆեկտիվ ժողովրդավար երկրներ են դրանք եւ այլն եւ այլն, բայց եկեք եւ տեսեք, որ նույն այդ եվրոպական երկրները այսօր պարզապես սարսափի մեջ են, հա, այսինքն այդ երկրի բնակիչները, եւ արդեն տասնյակ հազարավոր զոհեր կան Իտալիայում, Իսպանիայում, Ֆրանսիայում, Ամերիկայի միացյալ նահանգներում արդեն 400,000 մարդ է հիվանդացել, այսինքն նույնիսկ այդ էֆեկտիվ դարերի ընթացքում կառուցված ժողովրդավար, ուրեմն էֆեկտիվ պետական համակարգերը չեն կարողանում այս հարցի դեմ առնել։ Դրաման եթե մենք նեսնենք համեմատության մեջ այդ ամեն ինչը նայենք, Հայաստանը ամենա այդ տեսանկյունից ամենավատ երկիրը չի այդ բանով, հա, եւ հիվանդացածների քանակով, եւ մահացածների քանակով ընդհանրապես մենք այդ տեսանկյունից բավական տոկոսային առումով շատ քիչ է, մահացության, եթե միջին աստիճանը աշխարհում 5% է, Հայաստանում 1% էլ չի կազմում այսօր, հա, այսինքն եթե տենց օբյեկտիվ թվերով նայենք, ապա բավական էֆեկտիվ է կառավարությունը գործում այս իրավիճակում, այո, ուշացած է, համաձայն եմ, այո, մենք հիշում ենք առաջին հայտարարությունները, վտանգավոր բան չի կորոնավիրուսը, ումշումն է կորոնավիրուսը եւ այլն, այդ տեսակունից մենք կարող ենք մեղադրել, հա, եւ Փաշինյանին, եւ չգիտեմ Արսեն Թորոսյանին, որ իրանք սկզբից լուրջ չեն վերաբերվում այս վտանգին, բայց իրականում եթե մենք նայում ենք ոնց են զարգացել իրադարձությունները, այսինքն լուրջ չեն վերաբերվում ոչ մեկ, երկու ամիս առաջ իրոք կորոնավիրուսում շուններ Չինաստանում ինչ որ քաղաքում մարդիկ են մեռնում, հետո ինչ, հա, բայց հիմա դարձավ համաշխարհային աղետ, ու մի աղետա, որը իրական իր հետևանքները մենք դեռ զգալու ենք շատ երկար ժամանակ, այսինքն կորոնավիրուսը կվերջանա, բայց տնտեսական ճգնաժամը կշարունակվի ու դեռ շատ երկար, իմ կանխատեսումները, ու նաև ես չես կարդացի եւ միջազգային բանկի վերլուծությունների եւ միջազգային արժութայի հիմնադրամի, աշխարհը մտնում է ռեցեսիայի մեջ, այսինքն աշխարհային տնտեսությունը կանգնել է, Մակենզիի վերլուծությունը ես կարդացի, այսինքն սա շատ երկարատև եւ շատ վատ ցավալի հետեւանքներով process է, որը մեր վրա շատ վատ ազդեցություն է ունենալու, որտեղ մենք էլի տարբերություն շատ երկրների նաեւ ռեսուրս չունենք ֆինանսական, որպես երկիր դրա դեմ պայքարելու։ Լավ նորությունը այն է, որ մենք կարող ենք իհարկե օրինակ նույն միջազգային արժութային հիմնադրամ, որ մի տրիլիոն դոլար գումար է պահուստավորել այս ճգնաժամի դեմ պայքարին եւ պատրաստ է օգնել աղքատ երկրներին նաեւ այդ ֆինանսական ռեսուրսներով, այսինքն մենք էլի պետք է որպես պետություն ցավոք մտնենք պարտքերի տակ, որպեսզի կարողանանք ինչ-որ ձևով այս ճգնաժամից դուրս գանք, ու իսկ ամենամեծ ողբերգությունը բացի իհարկե մարդկանց կորուստից, հա, այսինքն մահերից, որ անդառնալի կորուստ է, այն փոքր եւ միջին բիզնեսի վիճակն է, որում հայտնվել են եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում իմ բազմաթիվ ծանոթներ, ընկերներ, հաճախորդներ, մարդիկ, ովոր տարիներ երազանքին իրենց հետևից գնացել են, գիշերներ չեն քնել, տասնյակ տարիներ գործենալ են, ինչ-որ բան են ստեղծել, հիմա այդ ամենը քանդվում է իրենց աչքերի առջև, ու դա ամենամեծ ողբերգությունն է, եւ ես իրականում կարծում եմ, որ ամենակարևոր բանը ինչը պետք է անի կառավարությունը, այդ ուղղությամբ ինչ պիտի արվի եւ անթա զուգահեռները անցկացում Վրաստանի հետ, որ կոնկրետ այս պահին է արվում, ոչ թե հետաձգում ինչպես Հայաստանում, եթե հետաձգում ես միևնույն է բեռը մնալ եւ փոքր միջինի վարկատուի, ինչու ոչ, բոլոր բանկերի դեմ են խոսում, բայց այդ նույն բանկերն է, չէ՞, ամենակարևոր բանը ինչպես Կարենը ասաց, պետք է հիմա կառավարությունը ինչ պետք է անի, թողի մի կողմ բոլորն հակասությունը է քաղաքական, հավաքի լավագույն ուրեմն բաներին, հա, խելքերը լավագույն Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի եւ ոչ միայն տնտեսագետների դեպքում, նաեւ եւ պլան մշակեն,
այս post-apocalyptic տնտեսության զարգացման պլան ես դրա անունը կդնեի, հա, չգիտեմ, որովհետև իրոք տնտեսությունը մնալու է ուրեմն քարուքանդ վիճակում էս բանից հետո, կորոնավիրուսից հետո։ Մենք միպսի հայրենակից ունենք, բայց այդպես էլ չեկա, ոչ տեսակ։ Նու, կարծում եմ, որ մի… աջեմողլուն։ Ես չգիտեմ ինչքանով աջեմողլուն ես իրավիճակում, ասենք, իրեք ինչ, միշտ չի, որ տնտեսագետները, այսինքն գիտնականները, գիտեն ինչ կարելի անել։ Աջեմողլուն ավելի զիորեցի։ Հա, մի բանացեով, ես ավելի շատ խոսքը գնում այնց ավելի շատ բիզնեսմենների և… մեր խոշոր գործարարների մասին, մարդիկ, ովը բիզնեսներ են, կարծես շատ ճգնաժամերի մեջով արդեն անցել են, հա, որովհետեւ սա առաջի ճգնաժամը չի տնտեսական, եւ կան բազմաթիվ բիզնեսմեն, նաեւ մեր հայրենակիցները, որոնք բազմաթիվ ճգնաժամներ են տեսել, շատ ծանր վիճակների մեջով են անցել եւ գիտեն ինչ է պետք անել, հա։ Կարևոր երկրի օրինակ օրինակ է։ Ես ճիշտ ասած կոնկրետ չգիտեմ իրանց ինչ են իրանք անում, բայց բոլոր օրինակները օրինակ են, պետք է ուսումնասիրել իսկ աշխարհի, որի երկրներն են, ինչ միջոցներ ձեռնարկել։